ես գոնե մեկի հետ կապվել եմ, ով ինձ մեղադրական տոնով, ինքը լավ, նու ինքը ընտանիք ունի, ինքը կուսակրոն հոգևորական չի, իր հետ վաղուց ծանոթ եմ ես, միակ հոգևորականն է, ում հետ առհասարակ շփվում եմ, բայց ինքը ինձ մեղադրում է դեռևս վաղուց, որ մենք այս հարցը չենք լուծել, եւ ընդհանրապես իսկ ժողովրդի հետ կապված ասեմ, որ միշտ են պրոստը բան ուղղակի բան ա եղել, միշտ դուգա եղել, կրկնում եմ, այս թեման խոսալու թեմա չի եղել, տենց որպեսզի բան չանենք էլի, ասենք, չգիտեմ, վայ, բա մեր հավատքը եկեղեցուն եւ այլն եւ այլն, այս մասին չի խոսացվել։ Բայց սրա մասին ես երբ գիտեի, որ օրինակ Գարեգին Բ-ն զավակ ունի։ Երբ որ օրինակ առաջի կուրսի ուսանող եկա Երևան 2008 թվականից, ես դրա մասին տեղյակ եմ։ Բայց վերադառնալով ձեր հարցին, նայեք, հիմա պարզ տրամաբանություն ա, չէ՞, օրինակ կուզենան արդյոք Գարեգին Բ-ն եւ մնացածը պատժել այդ հոգևորականին, ով որ նման հայտարարություն ա արել։ Այդ Արամաշի, որ եկեղեցու քահանան էր, Մարմարաշեն, բնականաբար կուզեն։ Իրանք կուզեն հայտարարություն անեն, փիլոնազրկեն, իրանք դա կուզեն, բայց իրանք չեն անում, դա խի չեն անում։ Որովհետև կարա դա շղթայական էֆեկտ ունենա։ Այսինքն իրանք իրար պահելու խնդիր ունեն։